10 տարի, այո, արդեն իսկ 10 տարի է, ինչ Հայաստանում է աշխարհահռչակ Կերամ ամառացի ընկերությունը իր որակյալ, հարմարավետ և արդիական ոճով։ Իհարկե, տասնամյակի կապակցությամբ ընդամենը մինչ փետրվարի ավարտը մենք որոշել ենք տրամադրել մեր հաճախորդներին Կերամ ամառացի սալիկների համար իսկապես աննախադեպ 30% զեղչ։ Սա մեր շնորհակալությունն ու նվերն է բոլոր նրանց, ով գնահատում է որակը և գեղեցիկը։ Կերամ ամառացի։ Շտապեք BHS։ Միայն հաշված օրերի ընթացքում բրիտանական ապրուստը հասանելի կլինի հենց 51% զեղչով։ Արդեն այսօր աշունձը մեր հագուստի ողջ հավաքածուին իջեցվել է ավելի քան 2 անգամ։ BHS Կարլոս Յազիչյանի սպանության վայրում եղել է նաև նախկինում նրա համար աշխատող կանանցից մեկը։ Մեր անանուն աղբյուրներից մեկը վստահեցնում է, որ այս կնոջ անունը Աստղիկ է։ Մարիան, ստեղ ի՞նչ գործ ունի։ Ո՞նց կարող է Մարիան խաբել մեզ բոլորից։ Իսկ եթե Մարիան չի, իրա նման ինչ-որ մեկնա։ Չէ, Եվա, սխալվում ես։ Հաստատ Մարիան է, նա էք նույն դեմքն է։ Չէ, Արինա, ասա, որ սուտ ա, սենց բան չի կարա լինի։ Այդ է ինչ ես խոսում, մուշեղի մահը դժբախտ պատահար էր։ Այդ Եվան էր ուզում, որ բոլորի իմանային, թե այդպես է եղել, բայց դա դժբախտ պատահար չէր։ Ես եմ տեսել Եվային տուն մտնելիս, շորերն ամբողջովին արյան մեջ կորած, դեռ այն ժամանակ, երբ Արինան չէր գտել հորը գետնին ընկած մահամերձ վիճակում, դա Եվայի ձեռքի գործն էր։ Այդա, բայց կարող է Եվան առաջինն ա մոտեցել ու արյունոտվել ա։ Չէ, Մարիա, չէ։ Երբ Եվան տեսա, որ ես տեսա ու հասկացա, նա ինձ սպառնաց, ասաց, եթե բերանդ բացես, ես քեզ կսպան։ Հետո էլ ինձ վախեցրեց այն ժամանակ, որ ես իմացա, որ ինքն ու Վահագը միասին են, դեռ Մարիայի կենդանության օրոք։ Եվան շատ վտանգավոր է, նրանից պետք է զգուշանա։ Ես դա ինձ համար չեմ ասում, ես աղջիկների համար եմ անհանգիստ։ Խեղճ Մարիան այդպես էլ մահացավ, չմանալով, որ Եվան ատում է իրեն։ Դրա համար էլ նա սպանեց մուշեղին, հիմա էլ կապվել է այս երկրորդի հետ, չնայած Եվան ու Վահագը շատ վաղուց միասին են։ Այս ամեն ինչի մասին էլ ով գիտի այդ է։ Ոչ մեկը։ Ես երբեք չեմ համարձակվել ինչ-որ մեկին պատմել այս մասին։ Մարիա, Եվան շատ վտանգավոր է և ուժեղ, իսկ ես ով եմ, ընդամենը տան աշխատում։ Բայց հիմա, քանի որ զգում եմ, որ իմ մահը մոտ է, ես շատ եմ անհանգստանում աղջիկների համար, ես չեմ ուզում այդ գաղտնիքը ինձ հետ գերեզման տանել։ Վերջի վերջո բոլորը պիտի իմանան, թե ով է Եվան։ Խնդրում եմ, Մարիա, չմորանաս, որ աղջիկները ապահով չեն այդ տան մեջ։ Երեք ամպերությանս բաժակը լցվեց Վահագ։ Դու հասկանում ես, որ հնարավոր Արինան վտանգի մեջ էր հենց քո պատճառով։ Խորեն, ստեղ ոչ մեկ մեղավոր չի։
ու ոչ մեկի պատճառով չի, որ նման բան է եղել։ Որովհետև Կարլոսը եկել է ընկերություն ու բոլորիս խաբել է։ Այս դեպքում մեղավորներ չկան։ Մի տանջ Վիվակ, ես քո հեքիաթներին չեմ հավատում։ Ոնց կարող եք հանցագործին բերել, բաժնետեր դարձնել առանց հետաքրքրվելու նրա անցյալով, հա՞։ Թե դու ու Եվան այդքան միամիտ էիք։ Հա, խորը, միամիտ ենք։ Միամտաբար ընդունել ենք Կարլոսին ընկերություն, որովհետև նա ուրիշի անվան տակ է ներկայացել, խաբել է բոլորիս։ Ու ասեմ ավելին, միջև ստեղ հասնելը շատ հնարավոր է, շատերի բերանը փակել է, որ իր մասին ինֆորմացիան չտարածվի, բայց ես միշտ հավաքել եմ իր մասին տեղեկություն, միջև այսօր։ Հա, նենց է իր տեղեկություն հավաքում, որ ես դեպք է եղավ, չէ։ Դու ինչ որ բան ես ուզում ակնարկած լինես։ Վահակ, հերիքը քեզ սրբի տեղ դնես։ Ես համոզված եմ, որ դու էլ եւ ալել շատ լավ գիտակցում եք, թե ինքը ով է։ Ու դրա եք մեկտեղ բերել բաժնետեր եք դարձրել ընկերությունում։ Ոնց տեղափոխում եք։ Քնի ճանօրինական քայլեր եք անում։ Ալո։ Հա։ Ոնց թե ստեղը։ Բայց երեք ասում եք մեռնում է։ Գժվել կարելի է։ Չէ, ասեք թող սպասի, հեսա գալիս եմ։ Լավ։ Մարիա, խնդրում եմ, խոստացիր ինձ։ Խոստացիր, որ հոգես տանելու աղջիկների մասին։ Իհարկե, Այտա ջան, խոստանում եմ։ Իսկ դու հանգիստեղի, հաստատ կլավանաս։ Չէ, Մարիա, իմ ձեր սիրտը ինձ հուշում է, որ իմ վերջը մոտ է արդեն։ Այտա, այս գաղտնիքը երկար ժամանակ քո ներսում է սպահել։ Իսկ եթե հնարավորություն լինի, ոստիկանությանը կպատմես ամեն ինչ։ Սենց բան չի կարա լինի, ես նման բան չեմ կարա լինի։ Այս հրամանը վերևից հայկել, լավ կանես սուսուփուս համաձայնվես։ Ես հիշում եմ հրդեհի այս թողարկումը, բայց ուշադրություն չեն դարձրել։ Չէ, ես Մարիան չէր, ուղակի նման էր։ Ամերի ջան, ցավում եմ, բայց սա իրոք Մարիան է։ Ես վստահ եմ, որ այդ Մարիան չէր։ Ու դու էլի պատճառ ես ման գալիս, որ հարցակվես Մարիայի վրա։ Ինձ Մարիան ընդհանրապես չի հետաքրքրում, բայց կարծում եմ բոլորիս պետքա բացատրություն տա։ Գուգու ջան, չգիտեի, որ իր իսկական անունը Աստղիկ է եղել, որ ինքը մարմնա վաճառ եղել, որ տարբեր տղամարդկանց հետ քնել է, որ աղբոր պարքեր է փակել։ Հա, ինչ ես ուտես նայել։ Կարող ես ցուտ եմ ասում, կարող ես մարմնա վաճառ չես եղել, աղբերդ են խաղամոլ, որ քո աշխատած փողերը բերել աղբորդ պարքերն ես տվել։ Ձերդ կտրի տականք, այդ դու ես ինձ բռնաբարել ու փորձել սպանել, բայց ոնց որ տեսնում ես, այդ քո մոտ չի ստացվել ու չի էլ ստացվել։ Այ, ստոպ, ստոպ, ճիշտ է, ես հրեշտակ չեմ եղել, բայց չփորձվես, այդ սաղ մեղքերը իմ վրա գցես։ Դու հիշի ոնց էիր հաճույք պատճառով տարբեր տղամարդկանց։ Արինա, ասա, որ ճիշտ չի։ Հանգստացի, Էմիլի ջան, ամեն ինչ իր բացատրությունը ունի, սա էլ կունի։ Խորեն, ստեղ մենակ Արինան չէր վտանգված, բոլորս էլ վտանգի մեջ էինք, նույն հաջողությամբ Արինայի տեղը կարար լիներ Եվան։ Վաղ, ես չեմ հասկանում, Կարլոսին առաջի անգամ տեսնելուց ես հասկացա, որ հանցագործ է։ Ոնց դա դուք այսքան ժամանակ չեք հասկացել։ Կարլոսը
շատ ճիշտ ժամանակին եկել ընկերություն։ Ներդրում արել ու որոշ հարցերով օգտակար ա եղել ընկերությանը։ Հա։ Այ հիմա հասկացա։ Լսի Վահակ, ներդրումների ու փողի համար մարդասպանին տուն չեն բերում։ Խորեն ես չեմ թողի, որ դու նման տոնով հետս խոսաս։ Բա դու ուր էիր, հմ? Ուր էիր, երբ որ ես գնում էի Մարիայի ու Արինայի հետևից։ Թե ձայնը տակ տեղից ա գալիս։ Սպասում էիր վատնորությունների, հա։ Ինչ ես ուզում, որ քեզ մեդալ տանք, ոտնք այս ծափահարենք։ Դու ընդամենը քո պարտականություններն ես կատարել, որովհետև նրանք վտանգի մեջ էին հենց քո պատճառով։ Ավելովա Վահակ, ես հերոսի տեղ չդնես։ Գիտես ինչ, կա դուրս արի ստեղից։ Եթե դու եկել ես ստեղ գոր գրաս ու ցույց տաս, որ դու ես ամեն ինչի տեր տիրականն ես, ասեմ, որ քեզ մոտ դա ստացվեց։ Իսկ հիմա դուրս արի ստեղից։ Իրականում ես չեմ եկել ստեղ գորալու համար, Վահակ։ Ես եկել եմ Բավեյան ընտանիքի անունից պահանջելու, որ դու Բավեյան ընկերությունը հանձնես Արինային։ Ես թույլ չեմ տա աղբորս այսքան տարիների աշխատանքը դու ջուրը գցես։ Ես չեմ հասկանում, ախր ինչի ա մեզ խաբել ու մտել ես տուն։ Ես ասում եի, չի աշխատանքի վերջնելուց առաջ բնութագիր էր պետք պահանջել։ Բայց քանի որ նրան Ալան էր խորհուրդ տվել, ճահավոր ա, ու մենք Էմիլիի դասիրակությունը նրան էինք վստահել։ Հերիք հասուտ բաներ հորինեք։ Մարիան իմ մամայի ընկերուհին ա եղել։ Սենց բան հնարավոր չի։ Մենք դա կպարզենք, ու Մարիան հենց ինքը կպատմի այս ամեն ինչի մասին։ Մորաքույր պետք չի հենց մի անգամից հարցակվել Մարիայի վրա։ Ամեն դեպքում նա իմ կյանքն ա փրկել։ Արինա ջան, ես հասկանում եմ, որ ինքը մեծահոգի ա գտնվել, բայց ինչ իմանանք, որ իր պատճառով չի այդ մարդը մոտ կանգնել ես ընտանիքին։ Մարիան չի բերել Կարլոսին ընկերություն, ու նա ընդհանրապես դրա հետ կապ չունի։ Գուցե հենց նրա պատճառով ա մեզ խաբելով մտել ընկերություն, որ Մարիային ավելի մոտ լինի։ Լավ էլի Եվա, հերիք ա անհետ հետ բաներ խոսաս։ Չգիտեմ, բայց զուգադիպությունները շատ-շատ են։ Երկու հոգի հայտնվում են միևնույն ժամանակ մեր ընտանիքում ու երկուսն էլ նույն վայրից։ Դու շահամոլի մեկնես, դու Արինային օգտագործում ես, որ ընկերությունը քեզ մնա, ճիշտ եմ, չէ՞։ Վահակ, ինչ ուզում ես, ինչքան ուզում ես խոսա, մեկ այդ քո ձևերը ինձ չեն զարմացնի։ Դու ոչ մի իրավունք չունես, Մարիան անգամ տեղյակ չէ, դու ողջ ես թե մեռած։ Վահակ, այս ամեն ինչը ես ու եղբայրս ենք ստեղծել, ու ես ավելի շատ իրավունք ունեմ, քան դու։ Ալո։ Վահակ, հենց հիմա միացրել ուրերը։ Ինչ ա եղել, Եվա։ Կնայես, հետո կխոսենք։ Ինչպես արդեն հայտնի է, Կարլոս Յազինչյանի սպանության վայրում եղել է նաև նախկինում նրա համար աշխատող կանանցից մեկը։ Ես Մարիան, չի՞։ Սկզբում Կարլոսն էր, հիմա էլ Մարիան։ Ու էլի ասելու ես չգիտես ում ես բերել մցրել, տուն հա Վահակ։ Դե երիք եղավ արդեն, դուրս արի ստեղից։ Դու սիրույթ ես ամեն ինչը պլանավորել էիք, Վահակ։ Արինայի առևանգումը, ժառանգության յուրացումը, ամեն ինչ։ Դու խելագարվել ես, Ֆորը։ Դուրս արի ստեղից, արագացրա։ Վահակ, հանդինա, պետք է խոսենք։ Կներեք, ես շտապում եմ, ժամանակ չունեմ։ Նոր հանգամանքներ են իհայտ եկել, շատ կարևոր են, պիտի լսեք։ Լավ, խնդրում եմ, մենակ արագ։ Մենք նկարներ են գտել Կարլոս Յազինչյանի տնից։ Ձեր մահացած կնոջ աղջկա նկարներն են, որին նա առևանգել է։ Իսկ դա ինչ կապ ունի։ Դրանք նույն նկարներն են, որոնք քննվում են Էդուարդ Ցացյանի գործով։ Ախր այ մամ, զուգադիպությունները շատ-շատ են, է։
Նայ, սկզբում դատավորը, որ կտակի հարցը չի կարողանում լուծել։ Հետո հայտնվում է ոմն Կարլոս, որ գողանում է Արինային։ Պատկերացնում ես, ու այդ երկուսին ճանաչում է մենակ Եվան։ Որտե՞ղ էնց առաջ մի անցի, գուցե երկուսն էլ խաբել են Եվային։ Այ մամ, Եվանն էս պտուղ չի, որ իրան խաբել ունի։ Լավ, հերիքա իրանց մասին, ավելի լավա քեզնից պատմի։ Ոնց պիտի լինեմ, այ մամ, շատ բան է կախված աղասից, եթե ապացուցես, որ անմեղ եմ, ուրեմն դուրս կգամ։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի, որտեվ եթե մարդիկ մեղ գործած չեն ընդնում, չեմ պատժվում դրա համար։ Իմ խիղճ այնքանով մաքուր, որ գիտեմ ոչ մի բան չեմ արել, այդքան բան։ Գագոյից ինչ կա, պատմի մի քիչ, ոչ գալիս ա, ոչ գնում ա։ Վայ, ոնց պետք ա լինի, քիչ էր մնում Վանտում հայտնվեր։ Ոնց, ինչ ա եղել այ մամ։ Ինչ պետք ա լինի, քեզնից չէր ուզում հետ մնար, հերոս էր ուզում դառնար։ Լավ, լսի պատմեմ ինչ ա եղել։ Մարիա, աղջիկս, դու ինձ հավատում ես, չէ՞։ Իհարկե Այդա ջան, ուղղակի ես մտածում եմ, դու ապացույցներ ունես, որպեսզի կարողանանք ներկայացնել ոստիկանություն, որևէ մեկը տեսել է նրան Արյունոտ հագուստով։ Ալո, լավ, հասկացա, հիմա կգամ։ Այդա ջան, կներես, պետք է դուրս գամ, ես հետ տնից չեմ կարող երկար բացակայել, հիմա այնտեղ շատ լարված վիճակ ա։ Ես քեզ խնդրում եմ, ոչ ոքի հետ չշփվես, դուրը փակ պահի, ես կհարմարեցնեմ ու շուտ կգամ, լավ։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ձեր կարծիքով Կարլոսը կապ ունի Էդուարդի սպանության հետ։ Շատ հնարավոր է, գուցե նա է սպանել ու հետո նկարներն ուղարկել աղջկա ընկերոջը, որ մեխի գցի նրա վրա։ Մարիա, ուր էիր այսքան ժամանակ։ Գիտես ինչքան ժամանակ նստած քեզ ենք սպասում։ Մարիա, ինչի ես մեզ խաբել։ Ինչ ա քո իսկական անունը վերջապես։ Մարիա, ասա, որ այս ամենը սուտ ա, ասա, որ սենց բան չկա։ Էմիլի, խնդրում եմ սուս մնա, թող Մարիան պատասխան տա։ Գիտես, մենք բոլորս հեռուստացույցով հենց նոր քեզ տեսանք, նայիր, նայիր, որ համոզվես։ Դե խոսիր, Մարիա, թե կարող ասես, որ դա դու չես։ Ես եմ։ Բայց խնդրում եմ ինձ հնարավորություն տվեք բացատրելու, ինձ ստիպել են ստել։ Էմիլի, Էմիլի, խնդրում եմ։ Մարիա, Էմիլի, հանգիստով։ Լավ կլինի բացատրես առանց երեխայի ներկայությամբ։ Լավ կլինի ես գնամ նրա հետ, իսկ տեսակ չէ ինչ վիճակում ա։ Մարիա, մի անհանգստացի, ես նրա հետ կխոսեմ։ Իսկ դու, Մարիա, Էմիլիի հետ կխոսես մեզ բացատրություն տալուց հետո։ Կարծում եմ, քեզ արդեն քո իրական անունովա չէ պետք դիմել Աստղիկ։ Ասա տեսնեմ, Աստղիկ, ինչու էիր մեզ խաբում։ Որովհետև ես ուրիշ տարբերակ չունեի, եթե ես ձեզ ճշմարտությունը ասեի, հաստատ ինձ աշխատանքի չէիք վերցնի։ Բացի դա, կան բաներ, որոնց մասին չեմ բարձրաձայնում։ Լավ, ման, պետք չի հարձակվել խեղճ աղջկա վրա, չես իմանա ինչ պատճառով դիմել նման քայլի։ Ես մարմնավաճառ չեմ ու չեմ էլ եղել, նրանք ինձ ստիպել են դա անել հիվանդանոցից փախցնելով։ Պարզո, ու դու ուզում էիր նոր կյանք սկսել առանց անցյալի, չէ։
Փորձում եք քեզ հասկանալ, Մարիա, բայց դու էլ մեզ հասկացիր, որ չենք ուզում լինել խաբված։ Համենայն դեպս ես զոհ եմ եղել, ոչ թե հանցագործ։ Ինչ ես ուզում նրանով ասել։ Չեմ կարծում, որ դու իմ բացատրությունների կարիք ունես։ Այնպես չի։ Ես միայն ողջունում եմ, Վաք, որ մենակ դուրս եք եկել Կարլոսի դեմ։ Ամեն մեկը չէր գնա նման ռիսկի։ Դուք պատկերացում չունեք, թե ինչ հրեսից եք ազատել աշխարհը։ Հալո։ Այո, հենց հիմա նրա հետ եմ։ Շատ լավ։ Գործընկերս էլ ասեց, որ պետք է գաք բաժին, որոշ փաստաթղթեր կան ստորագրելու։ Ոնց հիմա։ Կարևոր է։ Ես արդեն պատմեցի ինձ հետ ոնց եմ վարվել։ Իսկ հրդեհը կազմակերպել եմ, որպեսզի կարողանամ փախնել։ Ինչ վերաբերում է ձեզ ստելուն, ես այլ կերպ չէի կարող վարվել։ Հակառակ դեպքում դուք ինձ ուղղակի աշխատանքի չէիք վերցնի։ Աստղիկ, հասկացի, այստեղ հարցնել է, որ մենք այլևս քեզ չենք վստահում։ Խնդրում եմ, ինձ աշխատանքից մի ազատեք։ Ինչից ես վախենում, որ դրա գործընկերները կգտնեն քեզ, կվնասեն։ Չէ, ես ուղղակի ուզում եմ Էմիլիին մոտ լինել։ Ես չեմ կարող նրան անպաշտպան թողնել։ Անպաշտպան։ Ինչի՞ քեզ թվում է, մենք կամ մայրս Էմիլիին ավելի վատ կխնամի, քան դու։ Եվա Հերիկա, Մարիան իմ կյանքն ա փրկել ու միշտ լավ ա վերաբերվել մեզ։ Ես տեսել եմ այդ տականքին ու վստահ կարող եմ ասել, որ Մարիան մեղավոր չի։ Արինա, ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ, բայց դա չի նշանակում, որ Մարիան մեզ չի խաբել։ Մորաքրոջս մասին հորինած պատմությունները, այն, որ իբր մոտ ընկերուհիներ են եղել, պարզվում է, այդ ամեն ինչը սուտ ա եղել։ Լավ կանեց իրականությունը պատմես, Մարիա, որտեղից ես դու իմացել մեր ընտանիքի մասին։ Չգիտեմ, թե ինչ է կատարվում, բայց նրա դեմքի ծերում էր, որ ոչ մի լավ բան չկա։ Հա, ի դեպ ասեմ, մի ոգևորվի, եթե ամեն ինչ անգամ դեպի լավն էլ գնա, դա չի արդարացնում քո փախուստը բանտից։ Իմ բանտում հայտնվելը սխալմունք ա եղել, ու դա կապացուցվի ու ինձ կարդարացնեն, ու վերջապես այդ կծիկը կբացվի, սենց չի մնալու։ Կծիկ բացողը Կարլոսն է լինելու, բայց դա բացառում ա, ու ըստ դրա հետևաբար գործն ավելի ա բարդանում։ Ինչն է բարթանում, որ բռնեն, ամեն ինչ կպատմի։ Ինչի՞ չգիտես, որ Կարլոսը մահացել է։ Ո՞նց մահացել է։ Երբ։ Վահագ Ղանդելյանը նրան սպանել, պաշտպանելով Արինային ու իր քրոջ ուսուցչուհուն։ Կարլոսն էլ արվանգել էր։ Ես գիտեի, որ դու վաղ թե ուշ գալու ես։ Ինձ թվում է, դու լուրերը արդեն նայել ես։ Հա, ու արդեն պատկերացնում եմ, թե դու ինչ ես մտածում Մարիայի մասին։ Խորեն, Մարիան կյանքում չի կարողանել այն, ինչ դու… Ինչ, Ալլա, դու… Խր, դու ես բերել… Վատ անցյալով կնոջ, որ զբաղվի Էմիլիի դաստիարակությամբ։ Խորին, եթե դու եկել ես այստեղ գոռալու համար, կարող ես հենց հիմա իմ տանից դուրս գալ։ Եթե դու պատկերացնեիր, թե Մարիան ինչերի միջով անցել, եթե դու իմանայիր, դու նրան չէիր մեղադրի, հասկանում ես։ Ա
կարողա ինձ չի հետաքրքրում ինչերի միջով անցել, ինչ կյանք ա ունեցել։ Դու ո՞նց ես կարողացել նրան օգնես։ Նրան օգնես, որ նա մեզ խափի։ Խնդրում եմ, թույլ տվեք Էմիլիի հետ խոսել։ Նա մեծ աղջիկ է, հաստատ ինձ կհասկանա։ Մարիա, եթե դու հիշում ես, ես շատ մեծ ահոգի գտնվեցի քո հետ, մեր մեջ ծագած խնդրից հետո, ու քեզ պահեցի ես տանը։ Բայց հիմա, երբ արդեն բոլորը գիտեն քո իրական դեմքը, կարծում եմ դու չես կարող այստեղ շարունակել աշխատել։ Այդպիսով դու կարող ես խայտառակել մեր ընտանիքը։ Ու բացի այն, որ դու մեզ խաբել ես, անգամ քրոջս անունն ես վերցրել։ Դու պատկերացնում ես Մարիա այդ երեխաների հոգեբանության վրա ինչ վատ ազդեցություն կունենար։ Մենակ պետք է խեղճ Էմիլիի դեմքը տեսներ, երբ քեզ հեռուստատեսությամբ տեսավ։ Գիտես, մտածում եմ նույնիսկ Մարիայի պատճառով ա, որ դու ընկել ես Կարլոսի ձեռքը։ Չէ, ես ազնիվ խոսք ոչ մի կապ չունեմ։ Ես նույնիսկ չգիտեի, որ այդ տականքը ընկերությունում աշխատում։ Ես նրան պատահաբար ընկերության առջև տեսա։ Դե երբ տեսար ու ճանաչեցիր, հենց այդ պահին էլ մեզ պետք է ասեր, թե դա ով ա իրականում։ Արինա, կարծում եմ ճիշտ կլինի, որ դու որոշում կայացնես։ Դու ինչ էլ որոշես, ես ու Վահագը կողմ կլինենք։ Մարիա, ինձ կնվես վեց։ Կարծում եմ ճիշտ կլինեք, որ դու գնաս ես տանից։ Նախ խնդրում եմ, ինձ մի բաժանի Էմիլիից։ Խնդրում եմ, ինձ մի հնարավորություն էլ տվեք, ես ոչ մի վատ բան չեմ արել։ Դե եթե Արինան այդպես ա որոշում, ինձ թվում ա հարկ չկա երկարացնելու։ Հազնիվ չի, որ դուք ինձ դատապարտում եք այն բանի համար, որ ես նախկինում եմ տանասունի զոհն եմ եղել։ Հազնիվ չի։ Ճիշտ կլինի, ես ամեն ինչին շուտ վերջ դնենք։ Մի ստիպի, որ զանգեմ ոստիկանություն։ Ոստիկանություն պետք չի զանգել, Եվա։ Մարիա, դու գիտես, որ Էմիլին իմ համար ամեն ինչը։ Կներես, բայց ես չեմ կարա թույլ տամ, որ դու մնաս նրա կողքին։ Ասեմ, լեզուս էլ չի պտտվում, ասեմ լավ ա մեռել ա, մենց ընդ ոչնչությունը պտի ողջ մնար, որ ամբողջ ճշմարտությունը պատմեր։ Այդքան վատատես պետ չի լիներ։ Ժո, բա ասում են, որ… Որ մեռնում եմ, չէ, չէ, մենակ ոչ մեռնել, ասեմ, որ չմեռնելուս համար հենց քեզ եմ պարտական, դու ես փրկել իմ կյանքը։ Աղջիկը շատ լավն ա, ես դրա համար եմ խորհուրդ տվել։ Այդ ժամանակ դու այստեղ չէիր, դու չգիտեիր հոգեկան վիճակը Էմիլիի մոր մահից հետո։ Մարիա Բավյանն էլ գիտեր այդ աղջիկը անցյալի մասին։ Եթե դու իմանաս ինչ էր բանկը փոխի, կներես նրան։ Ալա, դու շատ լավ հասկացար ես ինչ էի ուզում ասել։ Ես միայն հասկանում եմ, որ դու ուզում ես Մարիային մեղադրես, ամեն ինչով։ Էմիլին Մարիայի ներկայությամբ շատ երջանիկ ա եղել։ Մարիան նրան սեր ու ջերմություն ա տվել։ Ալա, ես կասեմ ինչ եմ մտածում։ Մարիան ինչ-որ կերպ կապ ա ունեցել Կարլոսի հետ։ Իսկ ով ինձ կերաշխավորի, որ Մարիան զոհ էր, ոչ թե հանցագից։ Հանցագից։ Հա, Ալա, հանցագից։ Ինչ իմանամ, որ նրանք միասին չեն գործել, որ Մարիան Կարլոսի հանցագիցը չէր։
կարող ենք խոսել։ Հայ, հարկ է արմին է Մարիա, ես ինձ շատ վատ եմ զգում։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու իմ կյանքը փրկեցիր։ Նաև գիտեմ, որ ինձ սիրում ես։ Բայց ինձ էլ հասկացի, ես պետք է պաշտպանեմ Էմիլիին։ Անհանգստանալու կարիք չկա, ամեն ինչ կարգին է։ Մարիա, ես չգիտեմ, ինչքանով եմ ես ճիշտ, բայց կարծում եմ, սա լավագույն որոշումն է։ Խնդիր չկա, Արինա ջան։ Ուղղակի ուշադիր կլինես Էմիլիի հանդեպ։ Ու մի խնդրանք ունեմ։ Եթե հնարավոր է ինձ հետ կապի մեջ եղիր, որպեսզի դեղյակ լինեմ, ոնց եք։ Արսեն, դու ռիսկի ես դիմել, վտանգել կյանքդ, ազատությունդ։ Հիմա պետք է իրար հետ շատ անկեղծ լինենք, որ կարողանանք քեզ օգնել ու ընդառաջել։ Ոնց, եթե արդեն հրամայել են նրան կալանավայր տանել։ Ես արդեն խոսել եմ, նրան ոչ մի տեղ չեն տանի, բայց մի հարց կա, օգնելա պետք։ Ինչի մասին ես խոսքը։ Պետք է սկսես մեր հետ ու մեր համար աշխատել։ Կարլոսի բոլոր համախորներին պետք է բռնենք։ Դու գիտես, որ Կարլոսը շատ վտանգավոր էր ու հաստատ մենակ չէր գործում։ Պատրաստ ես ռիսկի գնալու։ Հա։ Մենակ խնդրում եմ Վիկային ըստ պատմությանը չխառնեք։ Դեղից էլ շատ է տանջում։ Ես խոստանում եմ, որ մենք կապի մեջ կլինենք։ Մարիա, այս տանը քո մնալը շատ դժվար կլինի։ Բայց խնդրում եմ քեզ, պետք չի ինձ ատել, լավ։ Արինա, ինչ ատելու մասին է խոսքը։ Դու ինձ չես հավատա, բայց հենց առաջին օրվանից սիրել եմ քեզ։ Մարիան, հասկանալի զգացողությունը, բայց ես ինձ հենց ապահով միայն մայրիկիս կողքին եմ զգացել։ Ինչ վերաբերում է պաշտպանվեց լինելու, խնդրում եմ զգույշ եղիր։ Եվայի հետ ոչ մի կապի մեջ մի մտի։ Դուք պետք է ավելի խելացի գտնվեք նրանից։ Ինչ ես ուզում ասել դրանով։ Դու դեռ ժամանակ կունենաս ինձ հասկանալու, Արինա։ Հիմա ամենակարևորը այն է, որ դու ու Էմիլին առհասարակ ոչ մի թեմայի շուրջ չվիճեք Եվայի հետ։ Եթե իմ կարիքը զգա, կարող եք զանգել, երբ որ ժամին լինի։ Մարիա, ինձ մոտ նստ տպավորությունը, որ դու անհանգիստ ես հեռանում ես տնից, ու որ մեզ վտանգ ես սպառնում։ Խնդրում եմ, վերցրու Էմիլիին ու հեռացեք։ Դու ընկերության հարցերով հեռվից էլ կարող ես զբաղվել։ Դու հեռվից էլ կարող ես պայքարել քո իրավունքների համար։ Պետք չի հանում դրա այս ամեն ինչի միջով անցնել։ Հերիքա էլի, այդքան լացել կլինի, լսի ներվայնանում եմ, չէ արդեն։ Լոլա, հասկանում ես, ես ինձ մեղավոր եմ զգում։ Զանգեցի Գագիկից, բայց ինքը ոչ մեկից տեղեկություն չուներ, Արսենը բանտում է, իսկ Ժորանը չգիտենք, թե ինչ ա եղել իր հետ։ Ես ինձ մեղավոր եմ զգում։ Դու մեղավոր չես, հանգստացի։ Բայց հո ես ինձ զգում եմ ինչպես կինոյի աղջիկ։ Երանի քեզ։ Դու քեզ կինոյի աղջիկ ես զգում, իսկ ես կործանված աղջիկ։ Ես էլ վիճակում եմ։ Արսեն։
տխուր դեմքի արտահայտությունները փոխեք։ Արսեն, thank you! Ինչ լավավոր է կար։ Ժորա! Վիկա, կամաց, կամաց։ Կներես, ես մտածում էի մահացել ես։ Դե պաստորեն չեմ մահացել, շատ հնարավոր էր։ Վախ, գնամ Ջուլիս, ասեմ թող մի լավ ուրախանա։ Թե չէ, բայ Արսեն ջան, ասելով ման եմ գալիս։ Գնացի։ Դե Արսեն, ես պետք է գնամ։ Գրների մեջ չես ընդնում, մեզ էլ տեղյակ ես պահում քո քայլերի մասին։ Դու հանգիստ տեղի, ես ոնց խոստացել եմ, տենց եմ կանեմ։ Հուսանք, տես, եթե սխալվես, երկուսից վերջն էլ կգա։ Մենք երկուսս էլ ռիսկային գոտում ենք։ Մի անհանգստացի, տենց բան չի լինի։ Վիկա ջան, գնացի, ապրես ամեն ինչի համար, դու ուրիշ աղջիկ ես, հիանում եմ ու հպարտանում։ Չէ ժոր, մի գնա, մի քիչ էլ սպասի, հեսա տիկին Ջուլիկի հետ կզրուցենք, կսրճենք։ Իմիջալոց, տիկին Ջուլիկը աղագին ժամանակա չի երևում, գնամ տեսնեմ ոնց է։ Սիրում ենք, այդ մարդիկ հեռանում են մեր կյանքից, պապան, մաման, Մարիան։ Ես կամ քո կյանքում եմ, էլի ջան, մենք իրար ունենք։ Արինա, արի գնանք ու Մարիայի հետ ապրենք, իմ համար մեկ է, թե նախկինում ինչ կյանքով այնք ապրել, ես կարոտում եմ իրան, ու ես չեմ կարա սենց ապրեմ։ Էմիլի ջան, դա հնարավոր չի, մենք ոչ մի տեղ էլ չենք գնա, մենք պետք է մնանք ու պայքարենք, ինչքան էլ որ դժվար չէ լինի, լսում ես։ Էմիլի, Արինա, բարև ձեզ։ Արինա, արի գնանք իմ սենյակ։ Չէ, խնդրում եմ, մնացեք, ես ձեզ լավ բան ունեմ ասելու։ Շատ շուտով հնարավոր է, որ Գորին ազատ արձակեն։ Չէր պատրաստվում պատմել այդ դասատուն։ Թե արդեն պատմել ես այդ պարող ջան։ Հիմա գնա այստեղից, եթե չես ուզում, որ ես դառնեմ ուժով։ Դու ինձ պետք է լսես, Խորեն։ Մարիա, գնա իմ տնից։ Երաժշտությունը, որ դու լսում ես, առաջին անգամ լսել ես ավարտական երեկոյից ժամանակ։ Դու մոխրագույն կոստյում էիր հագել և նրանց հետ բոլորովին չհամընկնող սպորտային կոշիկներ։ Դու Կարինեին բեմի վրա կարմիր վարդ նվիրեցիր ու հետը պարեցիր։ Դու որտեղից այդ ամենը գիտես։ Այդ երաժշտությունը ես էի նվագում։ Ես Մարիա Բավյանն եմ, Խորեն։ Ես անհամբեր սպասում եմ նրա ծնվելու, չնայած գիտեմ, որ իրարից հեռու ենք լինելու։ Ինչ ես տենց ասում, ինչ որ տեղ ես գնալու։ Ուղղակի մտածում եմ, որ դու ու Վահագը կուզենաք ես տան վեճերից հեռու մնալ։ Մի անհանգստացի մամ ջան,
քույրերիս հետ հարցը շատ ավելի շուտ կլուծվի, քան դու պատկերացնում ես։ Կամ հենց հիմա հեռանում ես իմ տնից, կամ ես ոստիկանություն եմ զանգում։ Էլ ինչ ապացույց ես ուզում, որ ինձ հավատաս։ Հարցրու, ինչ հարց կտաս, ես կպատասխանեմ, քանի որ ես Մարիա Բավեանն եմ, ես բոլոր հարցերի պատասխանը ունեմ։ Հիմա ինչ, ինձ լսելու ես, թե զանգելու ես ոստիկանություն։ Արինա, ես ուզում եմ, որ դու ճիշտ ինձ ասես։ Քեզ Լաուրան ու Եվան ես տիպել, որ նման քայլի գնաս։ Չէ, Վահակ, եթե ես Մարիային խնդրել, որ գնաս տանից։ Ես դուրս ես եկել, հա՞։ Մարսեն, ես ամեն ինչ կորցրի, ու չգիտեմ ինչ եմ ունենում։